Այսօր վաղ օրվա ցանկացած ժամին վերցրեք ձեր բարեկամներին, ընկերներին, երեխաներին, համեցեք այստեղ բազմաթիվ լավ մարդիկ կան, մի մասին գիտեք, մեծ մասին չգիտեք, համ ծանոթանաք, համ էլ ձեր փոքր, բայց կարևոր քայլը Նիկոլ Փաշինյանի հեռացման հարցում կանեք։ Ինչ որ հարցրեցիք, շատ պարզ պատասխան ունեմ։ Հասարակությունը կողմնորոշվելու կարիք չունի ելնելով Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը։ Նիկոլ Փաշինյանը շարունակում է նույն ձևին, նույն ոճով աշխատել, ինչպես աշխատում էր մինչ այդ։ Ստել, խրցնել, խաբել, բանավոր պայմանություններ ձեռք բերել, գրավոր թղթեր հրապարակել, իր հետ հույս կապելը պարզապես ես եմ, միամտություն էլ չի, արդեն հիմարություն է։ Եվ ես տեսակետից, այո, երեկվա հրապարակած փաստաթղթում մի շարք դրույթներ կար, որոնք մտահոգի չէին, մասնավորապես Արցախի ապագայի կարգավիճակի հետ կապված, որևէ հստակության բացակայեց։ Կար նաև փոքր պոզիտիվ բան, Նիկոլի կամքին և քաղաքականությանը հակառակ, այն էր, որ Նիկոլ Փաշինյանի այստեղ խաբում էր, պնդում էր, ասում էր, աշխարհը մեզ ստիպում է, որ մենք քաղաքական պայմանագիր կանգնենք, Պուտինի հետ ստորագրած երկար փաստաթղթում քաղաքական պայմանագրի մասին գետմեկի հիշատակում չկա։ Եթե Ռուսաստանը չի պնդում, այդ աշխարհը ով է, մենք իմանանք ով է պնդում, որ հիմա պետք է արագ տեմպերով ափալ-թափալ քաղաքական պայմանագիր, չակերտավոր քաղաքական պայմանագիր։ Ես մի անեկդոտ եմ ուզում ձեզ պատմել, մի քիչ տասնապլուս է, բայց կփորձեմ պատմել բանի մեջ, պարկեշտության մեջ։ Մեկը գալիս է մեծահասակների կինոստուդիա, մեծահասակների ֆիլմերի կինոստուդիա, ասում է, ես ուժեղ տղա եմ, ուզում եմ ձեր կինոներում նկարվեմ։ Ինքը ասում են, բանը կարվի, մի դերը տալիս են, չի կարող, չի ձգում, երկրորդ դերն են տալի, չի ձգում, երրորդ դերն են տալի, էլի չի կարող, այս տնօրենը կանչում ես մարա, որ դու չես կարող, ուր ես եկե մեր ֆիլմերում նկարվելու, հիմա ոնց ձեզ բացասական հերոս ես կինոների մեջ, հիմա մեզ ես կինոյի մեջ, որի մեջ մենք հայտնվել ենք Նիկոլի պատճառով, բացասական հերոս պետք չի, մեզ դերական հերոս ա պետք։ Եվ Նիկոլ Փաշինյանը որպես բացասական հերոս պետք է այս կինոյի մեջից, այս տրագիկամեդիա չի արդյոք, այս տրագեդիա, այս տրագեդիայի մեջից նա պետք է դուրս գա։ Եվ այլընտրանք այստեղ պարզապես չկա, կամ ինքը մեզ, 3 միլիոն հայաստանցի հայերին և 120 000 արցախցի հայերին հոգահան կանի, դանդաղ, արագ, մորթելով, թուրքերի ձեռքերով, ուծացման ենթարկելով, արտագաղթ տեսնելով, կապ չունի ոչ, կամ մենք իրենք կփոխենք ու կունենանք ապագայի շանս։ Այսքան մի բան, շատ պարզ բանաձև է, ընկնել քաղաքագիտական վերլուծությունների մեջ, տերմինատով խանել, բաներ հիմնավորել, ինչն ենք հիմնավորում, այստեղ հիմնավորելու բան չկա այլևս, ամենից շատ պարզ է։ Պարոն Աշոտյան, ներեցեք, ուզում եմ անդրադառնալ իշխանության ներկայացուցիչների այն հայտարարություններին, որ կապված Արցախի կարգավիճակի հետ, որտեղ նրանք պնդում են, որ նախկինում քննարկվել է կարգավիճակի հարցը, որը բերելու էր անվտանգության, արցախահայության անվտանգության հարցը, հիմա քննարկվում է անվտանգությունը, որից բխելու է կարգավիճակը։ Ես կուզենամ դուք սա մեկնաբանել։ Նախ որ ասում եք իշխանության ներկայացուցիչները ինչ-որ բան են մեկնաբանում, արդեն խաշած ցավի ծիծաղը գալիս է, որ իշխանության ներկայացուցիչները ու քաղաքականությունը, քաղաքագիտությունը սարեր ձորեր են իրարից, իրանք չեն կարող որևէ հոդաբաշ միտք, որտեղ գիտելիք չունեն առնվազն, այլ չասեմ բարոյականություն չունեն։ Տեսեք, արցախյան շարժումը երբ սկսեց, 88-ին ինչ պետություն էր, սովետ, ուժեղ սովետ էր, ուժեղ սովետը կարողանում էր Արցախի ժողովրդի անվտանգությունն ապահովել։ Հիշեք համի հատ, 88-ին, երբ որ արցախյան շարժումը սկսվեց, սովետի վախտով, սովետի ժամանակ, սովետական բանակ, ես իմ կուսակցական իշխանություն, պրոգրամը, վրեմը, ես իմ ինտերնետ չկար, բան չկար, կարողանում էր Արցախի բնակչության անվտանգությունն ապահովել։ Արցախի խնդիրը անվտանգության խնդիր է, Արցախի խնդիրը ազատ ապրելու այդ մարդկանց իրավունքը բանացնելու, ազատ ապրելու իրավունքը իրականացնելու խնդիրն է, միշտ այդպես է եղել։
Մենք այսօր ինչ որ աճ բարարություններ անել, ֆրցանել մարդկանց, բառը խաղեր անել, ասել սկզբից հավներ թե ձունը դխնդալու է, այստեղ չկա ոչ հավ եւ ձու, այստեղ ակլոր է։ Հայազգը ակլոր է դարձել ցավականի։ Իսկ այսօր այս ակլորից փորձում են սարքել հավ։ Հավ, որի ածած ձվերը տանելու են Տանալիևին եւ Էրդողանին։ Եվ հարկ եղած դեպքում էլ հավի վիզը կտրեն։ Փիտուրներն էլ հանեն բարձ սարքեն իրանց համար թուրքական դիվանների վրա պարկելու։ Այս է իրականությունը։ Արցախյան խնդրի կարգավորման փաթեթը մինչև 18 թվական ներառել է իր մեջ Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը։ Այս այնքան ափաշկերա ճշմարտությունն է։ Ոսկի չկա տես թուղթ, որ ես այլևս ցույց չեմ տվել, որ դա ապացուցեմ։ Գիտեմ, ես չեմ այդ թղթերը մոգոնել։ Դա Պուտինն է ստորագրել, դա Սարկոզին է ստորագրել, դա Օբաման է ստորագրել, սենց դեմքեր են ստորագրել։ Դա այդքի կար, չէ՞, սա կա ամրագրված։ Այդ որ Սեռնն է ասում, որ Քոչարյանն է ասում, այդ իրանք են ասել։ 2009-ից մինչև 13 թվական կա 5-ը նման ստորագրված իրանց մակարդակով, Ռուսաստան, Ֆրանսիա, ԱՄՆ ղեկավարների մակարդակով փաստաթուղթ։ Ինչ եղան այդ փաստաթուղթը։ Բառնաշության նրանք այսպես ասում են, որ դրանք զուտ փաստաթղթեր են, իրատեսական չեն, եթե իրատեսական։ Եթե սա խնդալույա, չէ՞, որ ինչ որ չեկլաս ուսապարկ, ինչ որ չեկլաս ուսապարկ ելնում ազգային ժողովի ամբիոնից, ինչ որ վնգստում ան դե։ Դուք հակադարձեք, որ պիտի հանրությունները։ Հանրություն ջան, ուրեմն պատկերացեք, ես նոր ինչ էի ձեզ պատմում։ Ասում էի Պուտինը, Մեդվեդևը, Օլլանդը, Սարկոզին, ժամանակին նաև Շիրակը, հետո Մակրոնը, այնտեղ էլ Քլինտոնը, Օբաման, Թրամփը, այս տղերքը, ուրեմն ասում էին Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը կարգավորման սկզբունքը, ու հիմա համեմատեք այդ իմ ասած փաստը, որը մտնում եք ինտերնետ փոյսկեք տալի, բերում ազես Google-ով սա։ Այն փաստի հետ, որ ուսամիզա լեգապարկային խորհրդարանական մեծամասնությունը ազգային ժողովի ամբիոնից կարա հենի ասի այդ սաղ թուղթը, այ մեր ասածը ասնավանի է։ Զավեշ չէ, այտենց մարդկանց առաջ տարմերկումնում ասեն, մենք Նապոլեոն ենք, տանեն գժանոց։ Եկա այս մարդկանց ադեկվատությունը, քաղաքական ադեկվատությունը։ Ես կդնեի կասկածի տակ, եթե չիմանայի, որ նրանք դա ասում են ոչ թե նրա համար, որ չեն հասկանում, չէ, նրանք պարզապես այդքան անբարոյական են։ Եթե այս աշխարհում ինչ-որ բացարձակ բան կա, բացարձակ սեր, բացարձակ հարգանք, բացարձակ անբարոյականություն, ապա բացարձակ անբարոյականության չեմպիոնը իմ քայլը, ինչ այն, ԿՊ-ն դրանք կոչում են, չէ՞, կոչում, ԿՊ-ի ժողովուրդը, ԿՊ-ի անդամներն են։ Պատգամավորական ֆրակցիան Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ։ Եթե աշխարհում լիներ անհեթեթությունների աշխարհի չեմպիոնատ, ԿՊ-ն մենակով կարող էր առաջի 3 տեղը բռնել։ Էս այն մնացած ամենի չէ, Էդմոն Մարուկյանը կխոսի, իրանց մասակով ինչ-որ ուրիշ մարդիկ կխոսեն, որ չգիտեմ ինչից ելնելով ծարարով փող են ստանում, վարչապետ կոչվածի կողքի կաբինետում են ծվարը, ես իմ կուսակցությունը պահելու համար ինչ-որ ծարարով փող են ստանում, ինչ են անում, ես չգիտեմ։ Այդ ինչ չի հետաքրքրում։ Իմ ժողովրդի հաշվին ձեր կենցաղային հարցերը, հիպոտեկները, տակից դրվող բիզնեսները, ասֆալտի տենդերները, էժանով թանկ բնակարան առնելը եւ թանկով էժան բնակարան ծախելը, այդ բոլոր ձեր ֆրթոնները գնացեք ձեր ու ձեր բարեկամության հաշվին արեք։ Ձեր բարեկամության հաշվին արեք, ուրիշ ոչ մի բան։ Այս տունը, այս Արցախը, որպես հա, այս Հայաստանը, որպես հայրական տուն, չի վաճառվում։ Նիկոլին ոչ մոգ իրավունք չի տվել մեր հայրական տունը վաճառելու։ Բողոքել Մոսկվայից, Բրյուսելից, Վաշինգտոնից, նույնն է, ոնց որ մեկ օզանատուն ծախի էշալով, լինելով նարկո, շալկաշ, պարտկերի մեջ, հայրական տունը էժանով գնա ծախի, բրոկերները չեն ասի, բայց այդ այդպես ապուշը սարի մեջ է, ես փայ մտնեմ, տակոսս աշխատեմ։ Հիմա նույնը Նիկոլի հետ է կատարում, Նիկոլը էժանով հանել է Արցախն ու Հայաստանը վաճառքի, աշխարհի բրոկերներն են ասում են, դե որ դու այդքան անուղեղ ես ու այդքան անհայրենիք, մենք ամենք փայ մտնենք քո վաճառքի մեջ, բան բռնենք արանքը։ Շատ պարզ, Ժորժա, շատ պարզ եմ սկսել բացատրել։ Էլ լատինական բառեր չեմ օգտագործում, էլ անգլիական օրինակներ չեմ բերում։ Շատ պարզ, կենցաղային Երևանյան լեզվով փորձում եմ ձեզ բացատրել, ինչա կատարվել։ Շնորհակալ եմ, որ սկսել եք շատ ավելի լավ լսելու հասկանալ։ Ինչպես է կասեցնելու այդ արխիվաճարկը, պարոն Աշոտյան, որովհետև մտավախություն կա, որ կմարի գնալով այսպես նկարանը, եթե այդ համեմատությունը շարունակենք, լիքը տերերում։ Այդ բնակարանը Նիկոլինը չի,
վաճառքի հանված բնակարանում Նիկոլը 3 միլիոնից մեկն է, ավելին ասեմ, դες 10 միլիոնից մեկն է։ Այս մարդիկ առնվազն ու վստահ եմ 100-ապատիկ ավել մարդ հիմա իրանց տներում դեռ չեն եկել կամ միտինգներին կգան կամ իվանը չեն թողելու դա վաճառվի, չեն թողելու, այդքան մի բան։ Ես կարծում եմ, որ ես իմ հայ կարող եմ ասել, ես վստահ եմ, որ գործողությունները պետք են եւ լինելու են։ Իմ հայ նկատի ունեմ, որպես ՀՀԿ փող նախագահ ես պարագայում, քանի որ այսօր եկել եմ իմ սատարում աջակցությունը հայտնելու որպես ՀՀ քաղաքացի Արթուր Իվանեցյան, լինելով Միջկող Կիևի նախաձեռնած այս ակցիայի մասնակից, ես ինձ իրավունք չեմ վերապահելու խոսելու ակցիայի կազմակերպիչների առնից, դա առնվազն կոռեկտ չի լինելու։ Շնորհակալ եմ, շնորհակալ։